Eva Dent Ստոմատոլոգիական Կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցնատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Մանկատունը շատ պատասխանատու ոլորտ է ու առհասարակ համ ծանր, համ դժվար, որովհետև երբ որ ես մի անգամ գալիս էի մանկատուն, հետո մի ամիս ուշքի չէի գալիս, ո՞նց որոշեցիք այդ պատասխանատվության այդ լծի տակ մտնել, որովհետև իսկապես դա… Ես ո՞նց որոշեցի, որ գնամ մանկատան աշխատեմ, այդ նկատի ունեք, ինձ առաջարկություն եղավ այն ժամանակ, կոնկրետ առաջարկություն… Առաջարկություն եղավ ու դուք տենց հանգիստ ու հեշտ… Չէ, հանգիստ չէ, մենք այդ հարցը քննարկեցինք, հետո որոշեցինք, որ իմ ընդլել ավելի ճիշտ է ստեղծող իմ հաստատության համար։ Արդյոք վաղ չկար, որ չեք կարողանա։ Չէ, համարցակ եմ եղել։ Իսկ հիշում եք առաջի օրը, առաջ տպավորությունները, ինչ էմոցիաներ կային այդ օրը։ Շատ հուզական էր առաջ օրը, շատ, չափից դուրս հուզական էր, երբ որ այդ երեխեք ինչ վիճակում էին, ինչ կարգավիճակ ունեին, զգացի, որ իրանց շատ հրատապ օգնությունա պետք, կացարանա պետք, սրունդա պետք, այդ բոլորը լավ հիշում եմ այսօրվա նման, ոչ մի անգամ չեմ մոռացել։ Եվ ովքեր էին ինձ հետ, ոնց կազմակերպեցինք նրանց տեղափոխությունը, որտեղ նրանց լողացրեցինք առաջի անգամ։ Ո՞նց ընդունեցին երեխեքը ի վերջո ձեզ։ Երեխեքը շատ լավ ընդունեցին, ոչ չընդունեցին, որովհետև երեխեքին լինեն սպասում երևի ինչ-որ մի նոր կացարան։ Ես համոզված եմ հիմա մեզ պետք է նայեն, թե շրջանավարտները մանկատան, արդեն որ դուրս են եկելու կյանքի հորձանոտի մեջ են, թե են երեխաները, որոնք որ մինչ օրս այնտեղ են։ Դուք ինչ հիշողություններ ունեք այ թեկուս շրջանավարտների մասին, ինչ պատմություններ են, որ ձեր ուղեղի մեջ դաջվել են ու չեն անցնում, ինչի մասին եք դուք անընդհատ հիշում կամ չեք հիշում, կամ ինչ ձևով եք աշխատել երեխաների հետ, որ այդ էմոցիոնալ վատ… Նախ ասեմ, երեխեք այդ աշխատանքին շատ հոգերազատ աշխատանք ա եղել, որովհետև ես իմ աշխատանքային գործունեությունը սկսել եմ 77 թվականին, երբ որ ընդունվեցի դպրոցում դասատու և երեխեք այդ աշխատել եմ դպրոցում 7 տարի։ Հետո ինձ համար հեշտ այն առնում է, որ ես հետո ընտրվեցի երիտասարդական կազմակերպության ղեկավար, էլի աշխատում էի դպրոցական հարցերով, իլի ամառային հանգստով, երեխեք հետ եմ աշխատել, կապված եմ։ Երեխեք, բայց որոնք որ կայացած ու լիարժեք ընտանիքներում են ապրել։ Բայց հետագայում որ աշխատանքը շարունակվեց մանկատանը, այն ժամանակ շատ ավելի բարդ աշխատանք էր այդ առումով, բավականին բարդ, ու ես համոզվեցի, որ միայն մանկավարժական ունակություններ ունենալ, դա շատ քիչ է մանկատան աշխատելու համար, այսինքն մանկատան դու պետք է աշխատես հանդես կաս նաև որոշ դեպքերում որպես տնտեսագետ, որպես դաստիարակ, որպես ծնող, որպես հոգեբան, երբեմն խիստ, երբեմն բարի, որպես նաև ինչ-որ տեղ իրավաբան, այդ մասնակցությունը բոլորը պետք են մանկատան աշխատելու համար։ Ես ասեմ, որ երբեք չպես խուսափեցի, չվախեց այդ ծանրության տակ մտնելուց, երբ որ մանկատունը բացվեց, մենք ունենք ընդհանրապես 36 երեխաներ, որոնք գրեթե կարելի ասել լիարժեք փաստաթղթեր էլ չունեին, բայց հետագայում մենք այդ բոլոր հարցերով զբաղվեցինք, վերականգնեցինք փաստաթղթերը, հարցումներ արեցինք, արգավիճակները հստակեցրեցինք, նոր ընդունված երեխաներից 1-2 տարի հետո գնացին գտանք իրենց ծնողներին, մենք օգնեցինք նրանց, որպեսզի վերադառնան կենսաբանական ընտանիք։ Իսկ արդյոք ճիշտ եք արել։ Գիտի, իհարկե, ես գտնեմ, որ երեխին միշտ պետք է ապրի իր կենսաբանական ծնողի հետ։ Անկախ նրանից ինչ ծնող են։ Անկախ նրանից, թե դա ինչ ծնող է, միշտ ծնողի երեխայի համար իր ծնողը շատ հարազատ է։ Իսկ վախ, որ դաստիարակության մեջ կսխալվեք, կամ վախ, որ ինչ որ բան այնպես չեք անի, որ պետք է անեիք, չկա ու չի եղել։ Ասեմ ձեզ, չէ, պահերը լինում, այնպես դու քեզ պետք է այս լուրջ մոտեցում, հավասարակշռված, կշռադատված մոտեցում, թե տվյալ դեպքում երեխայիդ ոնց պետք է աշխատես։ Ամեն երեխայի մոտ չի, որ նույն մոտեցումը և մանկավարժական կամ դաստիարակչական մեթոդիկան անցնում է նույն ձևով, այդպես չի։
այդ երեխաների հետ անհատական աշխատանք ապրել։ Ամենամեծ դժվարությունը, որ դուք հաղթահարել եք այդ տարիներին։ Գիտեք, ամենամեծ դժվարությունը նա էր, որ եղել են երեխաներ, որ առողջական մեծ խնդիրներ ունեցել, խնդիրներ եւ բարդ վիրահատություններ։ Ուղղակի մենք անձամբ ես էլ բավականին մեջ ներքին պես կամքի ուժ ա եղել, որ կարողանանք այդ պահերը հաղթահարենք եւ խնդրենք Աստծո, որ երեխաների վիրատություն հաջող անցնի, որովհետեւ կյանքի եւ մայի խնդիրը այդպիսի դեպքեր ենք ունեցել։ Ատելություն այն ծնողների նկատմամբ, ովքեր լքել են իրենց երեխաներին, երբևէ ունեցել են։ Ես միշտ ունեցել եմ ատելություն այդ ծնողների նկատմամբ, ովքեր լքել են, ովքեր խուսափել են իրենց երեխաներից, ովքեր հրաժարվել են իրենց երեխաներից, բայց ես որպես պետական աշխատող իրավունք չունեմ, որ եթե բան ասեմ, ինքնասիրությանը կպչեմ կամ ինչ որ պես ոչ ճիշտ մոտեցումներ էլի, պարզապես նրանց բացատրվելա օրենքը, խորհուրդներ ատրվել։ Դուք ունեք սաներ, որոնք արդեն ամուսնացել են, հա՞։ Այո, մենք հարս եք տվել, նաև հարս եք երևի վերել, եթե հասկալի այդպես։ Ասեմ ձեզ հետևյալն եղել, մենք մանկատնից 9 աղջիկ ենք ամուսնացել հարսանիքով։ Հեշտ էիք տալիս աղջիկներին։ Ինչպես։ Հեշտ էիք տալիս։ Գիտեք, դժվար էր եւ շատ հուզական պահեր էր, շատ հուզական պահեր էր։ Եվ այդ երեխաները միջև ամուսնալը գալիս էին նաև նշան դրեք, մենք մտածում էինք ոնց պետք է անենք, ինչ պետք է անենք, ոնց պետք է կազմակերպենք, բացի դրանից մտածում էինք այնպես անենք, որ մեր հայկական տրադիցիաները պահպանենք, ավանդական հարսանիքով, ավանդական հարսանիք, եւ մարդիկ հիմա որ գալիս են ընտանիք աղջիկ ընտրելու, այդ երեխաները ամուսնացան, ընտանիք կազմեցին, մշտապես մանկատան հետ կապի մեջ են եղել, իրենց երեխաների հետ են եկել մանկատուն գնացել, շփումը միշտ եղել է, միշտ խորհուրդներ ենք տվել իրանց, հարցրել ենք նրանք ինչպես են դասավորվել, ոնց են ապրում, բայց պարզապես ես ուրախ եմ այնքանով, որ մեր երեխաները մեր կողմից տված խորհուրդները առողջ ձևով են ընդունել։ Դուք ընտանիքում ու երկրորդ ընտանիքում արդեն մանկատանը նույն կերպ էիք դրսևորվում, թե տարբերություն ի վերջո կա ընտանիք եւ երկրորդ ընտանիք, որովհետեւ միտեղ դուք պատասխանատվություն ունեք ձեր երեխաների, ձեր ընտանիքի համար, մի ուրիշտեղ ուրիշների, որոնք որ լքված են ու ավելի շատ ձեր կարիքն ունեն։ Ասեմ, որ ես շնորհակալ եմ ընտանիքից, որ այդ իմ երեխաները հարցով մեր ընտանիքի անդամները բոլորը զբաղվել են, եւ ուրախ եմ նրանով, որ երբեք իրանք չեն ասել, չեն հիշեցրել, որ դու շատ ուրախ ես մանկատան նկատմամբ, բաքվանցնական երեխաները դեպիսի թեմա չի եղել, երեխաների մոտ խանդ չի եղել, չէ, երբեք չի եղել, թակարակ այդ երեխաները իմ երեխեքին ծանոթ են եղել, գնալ գալ եղել ա մեր ընտանիքի հետ, շփումներ եղել ա, միշտ էտ ակրկրվել են նաև մանկատան երեխաները իմ երեխեքով, շփումը միշտ եղել ա, ես նույնիսկ երեխա եղել, փոքր երեխա, որ բերել եմ թորնիկետ, խաղացել ա, տարել եմ, գիտեք ինչ կամ երեխա ուզում ա իր հասակակիցը գտնի, որպեսի ինքը ավելի շատ շփվի, հետո գիտեք ինչ կա, մանկատանը երեխաները բոլորը միասին առօրյա են անցկացնում, իրանց համար այդ ակրիլա մի քիչ մանկատանից դուրս շփումները, օրինակ ես երեխաների հետ միշտ ցկտել եմ, որ երեխաները անպայման շփվեն շրջապատի հետ, հասարակության հետ, հասակակիցների հետ, նույնիսկ իրանց մոտ ճաշակելա ձևավորվել, թե արդյոք իրանց հասակակիցները ինչպես են հագնում, ոնց են մտածում, իրանց ոնց են դրսևորում հասարակական վայրերում։ Ես նկատել եմ, որ դուք շատ-շատ կարևորել եք, կարևորում եք երեխաների վերաբերմունքը այս կամ այն հարցին, այսինքն եթե նույնիսկ բարեգործ է գալիս, դուք ավելի շատ երեխաների կարծիքն եք հարցնում։ Ինչով է պայմանավորված, որովհետև դուք համարում եք, որ երեխաների կարծիքը իսկապես կարևոր է, թե որ դուք ընտանիքում այդպիսի դրվածք եք ունեցել։ Առհասարակ, այսպես պետականորեն, այսպես չափորոշում, եթե վերցնենք, մենք պարտավոր ենք երեխայի կարծիքը 10 տարեկանից հաշվի առնենք, որպես անհատականությունն է։ Իհարկե, երեխայի ճաշակը, նախասիրությունը, հետաքրքրությունները, բոլորը շատ կարևոր են, բացի դրանից մենք արդեն գիտենք երեխաների բնավորությունը, մոտավորապես ամեն երեխայի բնավորության գիծ ունի, ու մենք նայում ենք, թե մանկատան երեխաները ով ինչի կարիք ունի, և ճիշտ ասած ես կարող եմ հպարտությամբ ասել, որ մեր երեխաները ոչ մի բանից հետ չեն մնացել, ոչ մի բանի կարիք չունեն։ Այո, այնքան հպարտ են եղել, եթե պահ աղել, որ ասել մենք կարիք չունենք ոչ մի բանի։ Որ բարեգործներից որ դուք կհրաժարվեիք, ինչ կրիտերիաներով էիք ընտրում բարեգործներին և ում էիք մերժում առհասարակ, որ կան մանկատուն։ Բարեգործների մեջ եղել են տարբեր բարեգործներ,
ես հիշում եմ առաջի բարեկորցներից, հիշում եմ նաև հետագայում նաև բարեկորցները մեկը մյուսի նկատմամբ համ հատկապես արտ երկրից խանդով էին ընդունում իրար, հիշում եմ իր տեղական բարեկորցներին, գիտեք ինչ կարիս կասի, եթե բարեկորցություն ես անում, և դա այսպես ռեկլամա ստանում, ես դա բարեկորցություն երբեք չեմ համարում. Այդ բարեկորցությունը պետք է լինի այնպես, որ մարդան իր խղճի մտքի սրտի թելադրանքով։ Բայց ի վերջո կարևորը վերջին արդյունքն է, այսինքն եթե նույնիսկ որոշ մարդկանց հետաքրքիր էր հենց այդ գովազդային տարբերակը, բայց որոշ մարդիկ էլ այդ գովազդային տարբերակ օգտագործելով կարողանում էին բերել ու հասցնել տեղ, ուրեմն դրանց մեջ տարբերություն կա, ասեն, պետք է գովազդի մեջ քաղաքականություն չլինի, պետք է լինի անմիջական մարդկային վերաբերմունք, որ մեկը տեսնի, թե մի մարդ մի լավ բարի գործ արել, ինքն էլ ձգտի նմանատիպ գործեր անի։ Գիտեք ինչ կա, ես իմ աշխատաստարիների ընթացքում ձգտել եմ, որ երեխաները ոչ մի բանից հետ չմնան։ Եղել են և տարբեր հանգստյան գոտիներում, և համերգային սրահներում Երևանում, տարբեր տեղեր, էքսկուրսիա մտենադարան են գնացել, կենտրոնական բանկ են գնացել, միջոցառումներին մասնակցել, նույնիսկ նախագահական նստավայրում ընդունելություն աղել երեխաների համար ամանորի կապակցությամբ, երեխաները հետ չեն մնացել, իրանք շատ ավելի շատ-շատ այդպես միջոցառումներից են օգտվել, հաճույքներից, քան շատ-շատ ընտանիքի երեխաներ։ Բայց երեխաների նման միջոցառում տանել համար մենք հոգեբանորեն նախապատրաստում ենք, իրենց հետ զրուցում ենք, ասում ենք ինչ ծրագիր կա, իրանք ուզում են իրենց դրսևորեն, և դա շատ կարևոր դերակատարություն ուներ նրանց պահվածքում, վարքի մեջ, դա իրոք իրանց կազմակերպվածության հարցերում շատ կարևոր էր։ Ես հիշում եմ մի անգամ գնացինք երևի 2005 թվականներ և 25 երեխա կնքեցին քաղողները Էջմիածնում, հետո մեզ հրավիրեցին ռեստորան, բայց ռեստորան աշխատողները շատ մտավախությունով էին ուզում ընդունել, ասում են, որ երեխաները ամբողջը կավիր են, բան, բայց երբ որ միջոցառում եղավ, երեխաները հյուրասիրվեցին ու դուրս եկան, աշխատողին շնորհակալություն հայտնեցին և զարմացան, որ երեխեք իրենց շատ լավ դրսևորեցին։ Ես միշտ հիշում եմ այդ պահը։ Ես էլ հիշում եմ, որ հունիս 1-ին այդ արարողությունների շրջանակներում ձեր սաները, խնամքի տանսաները ու հաշմանդամություն ունեցող երեխաները մի տեղ էին հավաքել, իրենց դաստիարակները այսպես վախեցած, չի կարելի, մենք իրենց կողքը պետք է լինենք, բան։ Ես մտավախություն ունեի, որ դրսևորումը կարողա ճիշտ չլինի, բայց զարմացած ու հիացած էի, թե ոնց մեծ մարդու նման, նույնիսկ մեծ մարդկանցից էլ լավ, իրենց դրսևորեցին ու պատվով դուրս եկան, նույնիսկ այն, որ պետքա խաղային կամ պարեին, իրանք ժամանակին կազմ պատրաստ դաստիարակված գնացին դեպի տները։ Մենք շատ լավ բարի խումբ ենք ունեցել, երկի խումբ ունեինք, երեխաները շատ-շատ միջոցառումներին մասնակցել, իշմե մի տարի մենք անցկացրեցինք երեխաների պաշտպանության միջազգային հրովակապակցությամբ, այսպես պարի մրցույթ, և մեր երեխաները առաջի տեղ շահեցին Գյումրիում։ Մինչև հիմա դեռ այդ երևույթից խոսում են շատ մարդիկ, ովքեր ներկայ են եղել, բայց հետաքրքիր է, որ երեխան ինքը ինչ որ ինքը անում է այս սրտե անի, ինքնաբուխ անի, գիտակցելով անի։ Հիշում եմ մի անգամ մենք գնացինք ամերիկյան դեսպանատուն, մինչև միջոցառման սկսելը տեսնենք Բանազորի մանկատան երեխաները բոլոր միասին ուրախացան, երգում էին, և միասնական էին, գիտեք, երգում։ Իրանք շատ լավ նաև այդպես ժամանակակից երգերին ծանոթ են։ Պարոն Հարությունյան, ծնողը թե խիստ, թե բարի պետք է լինի, արդյոք խստություն ունեցել եք, ու եթե ունեցել եք, ինչպես է ընկալվել երեխաների կողմից։ Գիտեք ինչ կա, ես ասեմ ձեզ, որ երբեք մենք չպետք է փորձենք երեխայի ինքնասիրությանը կպչենք։ Առանց այդ երեխայի ինքնասիրությունը վիրավորված է, երբ որ ինքը մանկատանն է։ Եթե դու փորձում ես երկրորդ անգամ շահարկել և ուզենաս երեխայի վրա ինչ-որ ազդեցություն ունենաս, ես դա ճիշտ չեմ համարում։ Ես գտնում եմ, որ երեխան հետ առանձին զրուցենք, անհատական զրուցենք, երեխաները քո հետ անկեղծանում են, ավելի իրանք սրտաբաց են դառնում, ուզում են խորհրդակցեն մեկի հետ։ Վրդովմունքի պահ ունեցել եք երեխաների հետ, և արդյոք ձեզ մեղավոր չեք զգացել դրանից հետո, եթե ունեցել եք։ Ինչ պահ։ Վրդովմունքի, այսինքն ծնողի նման բարկանակ։ Երբեմն եղել են առանձին երեխաներ, որոնք մերադիտողությունը, առաջարկությունը ճիշտ չեն ընկալել, բայց այն ժամանակ արդեն երեխան մեր վերաբերմունքից հասկացել է, որ ինքը սխալներ է թույլ տալի, հետո եկել ինքը ներողություն է խնդրել սխալների համար, ինքը հասկացել է դա, բայց բոլոր դեպքերում մենք իրենց նկատմամբ շատ ենք ուշադիր եղել, շատ։ Ես օրինակ
կամ աչի որ միտեղ գնայինք մեր երեխաները լավ պատրաստված չլինեն, լավ հագնված չլինեն, այդպիսի բան չի եղել։ Կամ եթե երեխաները առանցի դեպքերում ստացիոնալ բուժման կարիք են ունեցել, միշտ ուրախալի են եղել հիվանդանոցներում, հետաքրքրվել բժիշկների զրուցել, ինչով կարան օգնեն, հետաքրքիր այն բուժումը անհրաժեշտ։ Մանկատուն ու մանկատան կողքը միշտ որթեգրում կամ գիտեք ինչ ցավոտ հարց է։ Որթեգրումը դա ես չի ասել որ ցավոտ հարց է, որթեգրումը պարզապես ինքնիսի մի հարց է, երբ միասարակությունը լավ չի իրազեկված որթեգրությունից կամ դա ինչ բան է որթեգրությունը։ Բաց չկա որ կսխալվեք։ Գիտեք ինչ կա, սխալվելու համար մենք ունեցել ենք առանցին դեպքեր, երբ որ երեխան որթեգրվել է, նույնիսկ վերադարձել է մանկատուն։ Երկու-երեք այդպիսի դեպք ունեցել ենք։ Ովքեր են մեղավորները։ Բարձրագույն ժամանակին մենք էլ խորհուրդ տվեցինք, որ երեխայի տարիքը մեծ է, նա դժվար կադապտացվի, դժվար կընտելանա, դժվար կինտեգրվի այդ ընտանիքում։ Հետո ասում ենք, այդ ընտանիքում կան այլ երեխաներ, որոնց հետ միգուցե չստացվի ընդհանուր։ Իսկ վաղ, որ օրինակի համար այդ որթեգրման պրոցեսից հետո նպատակը երեխա ունենալը չի լինի, այսինքն նման տիպի վախեր ձեզ մոտ չեն եղել, ու եթե եղել են, դուք ո՞նց եք հաղթահարել, որովհետև չորթեգրել, չթողնել որթեգրման այդ ընթացքը լինի, դա էլ չի ճիշտ, տանիքա պետք, բայց ի վերջո վտանգավորել է, չէ՞։ Գիտեք, ես մեկ-մեկ հրաշքների հավատում եմ, իրոք հավատում եմ, ես ակնհայտ եմ նաև այդ հրաշքների։ Գիտեք ինչ կա, մինչև 2006-2007 թվականները ես մոտ երեխաներ շատ կա, որոնք որթեգրվել ու ենթակային, բայց 2001-2003 թվականները կան շատ որթեգրողներ, ցանկացողներ չկային, բայց երեխաներ շատ կային։ Հիմա ճիշտ հակառակը դարձավ վերջի տարիներին, երբ որ որթեգրողները ցանկացան շատ որթեգրեն երեխա, բայց որթեգրության ենթակա երեխաները քիչ էին։ Շատ լավ է, բայց այ իմ հարցը ինչու՞ է կայանում։ Դուք պատասխանատվություն ունեիք երեխաների նկատմամբ ու հանդեպ, արդյոք չէիք վախենում, որ միգուցե ընտանիք որտեղ որ պետք է գնան։ Չի ասեմ, ես ձեզ բացարձակ ես վախ չեմ ունեցել, այն իմաստով, որ երեխայի խնամքն ենք մենք իրականացրել, որթեգրության հարցում մանկատուն դերակատարություն չունի։ Ձեր խոսքը… Չէ, մեր խոսքը կարևոր չի բացարձակ, կարևոր է այն հանձնաժողովի խոսքը, որը պետք է տա դրական եզրակացություն երեխա որթեգրելու համար։ Իսկ դեպքեր եղել են, երբ որ դուք չէիք ուզենա, որ այդ ընտանիք գնար երեխան, բայց գնացել է։ Այդպիսի դեպքեր եղել են, որ զգացել են, որ այդ ընտանիքում կարողա չլինի այդ ուշադրությունը, այդ վերաբերյալ թոկատարությունը, որը եղել է մանկատան։ Այդպիսի դեպքեր են եղել, բայց ես նման վերաբերում չեմ դրսել, որտեղ դա անօրինականություն կլիներ իմ կողմից, ես ընդհակառակ ուրախ եմ եղել, շնորհավորել եմ, որ երեխա գնացել է ընտանիք։ Բայց բոլոր դեպքերում վերջնական որոշումը դա դատարանի որոշումն է։ Դատարանը որոշում կայացնում, որթեգրեն, չորթեգրեն։ Իսկ նման ցանկություն ձեզ մոտ երբևից է չի եղել։ Ինչ սա, երեխա որթեգրելու դուք… Թե դուք արդեն բոլորին որթեգրել եք։ Չէ, դուք ի՞նչ կա, ես մեր ընտանիքում էլ հրաշք կատարել, իբոր մեր ընտանիքում 11 տարեկան երեխա է ծնվել, դա հրաշք է եղել, բայց մինչև այդ էլի չենք մտածում, հույս ունենք, որ մեր ընտանիքում երեխա կլինի, չենք մտածում, որ երեխա որթեգրենք, բայց ես երեխաներին այնքան ջերմ, այնքան հարազատ եմ ինձ ընդունել, որ նման հարցի մասին չեմ էլ մտածել, բայց երեխաներ կա, որ սիրով ես կուզեմ մեր ընտանիքի անդամ լինեին։ Պարոն Հայոցյան, ինչի մասին եք առհասարակ կյանքում երազում։ Ես միշտ կյանքում երազել եմ կատարեմ բարի ու լավ գործեր։ Ինչից եք վախենում։ Ինչից եմ վախենում։ Մարդկանց թշնամությունից, մարդկանց չհասկանալուց, մեկ-մեկ էլ գիտեք ինչ կա, դրականը նաև բացական անկալվում։ Ես թե ոչ թե վախենում, այլ վիրավորվում եմ դրանց, վախենալու բան չկա այդտեղ։ Հիմա ժամանակները փոխվել է, մարդկանց հարաբերություն դեֆորմացվել է, ես այդպես կասեի։ Որոշ մարդիկ դարձել են, ինչ ասեմ, այսպես չհասկացող, չընկալող, ես բարին դժվարին ընդունում, գիտեք, բարին ընդունում եմ, բայց դե ուզում են ամբարան ինչ-որ հակառակը մատուցեն ձեզ, թեխի չգիտեմ։ Կամ գտնեն, կամ գտնեն, այո, բայց բոլոր դեպքերում ես կասեմ, որ իրոք մանկատունը բավականին շատ բարդ կառույց է, դա նման է մի հատ խիտ անտառի, որտեղ երեխաներին ես նկատնում, որ ապրում են, անտառում պետք է ինքպես զգուշ քայլես, որ ոչ մի ծառի ճյուղ հանկարծ չվնասվի։ Երեխայի հոգին այդպես է, երեխան շատ նուրբ հոգեբանություն ունի, քեզ բոլորին ուսումնասիրում են իրանք, այսօր տնօրեն ինչպես եկավ, ինչ տրամադրությամբ ենթադրեն, կամ աշխատակիցները, դաստիարակը, հոգեբան, մյուսները,
բոլորը նայում են, ուս դոխիների հոտով, ոսանքի հոտով իրանք ճոկում են, թե որն էր սազում այդ աշխատողին, որը չէր սազում։ Իրանք գիտեք շատ ազատ են, շատ անմիջական են, պարզապես պետք է նման մտնելորդ միջավայր ձևավորվի, որ երեխան ազատ զգա։ Երեխաները կա գալիս են, նստում էին, խորհրդակցում էին, իրենց ծնողների սխալները վեր էին լծում, իրանք երբեք չէին ցանկանում, որ նման սխալները իրանք էլ կրկնեն։ Բայց շատ հաճախ կրկնվում են, չէ՞։ Ես չի ասի, որ շատ կրկնվել են, բայց բոլոր դեպքերում երեխան նույնիսկ գալիս էր զգացմունքների մասին ինձ հետ խորհրդակցում էր։ Ես ուրախ եմ, կամ աղջիկներից կային, որ օրինակ մինչև նշանվել ասում են մի տղակա, որ միս հավանում ա, ինչ խորհուրդ կտակ։ Խանդ չունեիք Փեսաների նկատմամբ։ Չէ, ոչ մի խանդ, բացարձակ ուղղակի ես գիտեք ինչ կարիքին շատ լավ եմ ընդունում, շատ հարազատորեն, շատ անմիջական։ Եթե իրաց համար մի լավ բան ենք, այս դանով հոգեպես ինձ լավ եմ զգացել։ Միս համար միշտ այդպես պատասխանատուել նոր տարվա պահերը, թե երեխեք են նոր տարվան ոնց պետք դիմավորեն, ինչ պետք պատրաստենք իրանց համար, ինչ միջոցառումներ կկազմակերպենք, ինչ հյուրեր կունենանք, դա շատ կարևոր է։ Տարիներ եք նվիրել մանկատանը։ Այո։ Ու երևի թե կորցրել եք այդ տարիները ձեր անձնական կյանքում, որովհետև հնարավոր չէ լիարժեք տրվել մի գործի ու լիարժեք ունենալ նաև անձնական կյանք։ Ինչ եք կորցրել ու ինչի համար եք ափսոսում։ Ես ինչ որ արեմ, ոչ մի բանի համար երբեք չեմ ափսոսում։ Ես 18 տարի աշխատել եմ, եւ 18 տարվա մեջ 18 օր չեմ հանգստացել։ Ոչ մի տարի արձակուրդ չեմ գնացել, ձևակերպել եմ, բայց չեմ գնացել։ Ինչ որ արեմ, երբեք չեմ ափսոսում բոլոր դեպքերում։ Ես արել եմ իմ խղճի իմ հոգու հանգստության համար եւ պատասխանատու իմ խղճի առաջ։ Ինչ որ ես արել եմ, բայց ես արել եմ ինչ որ հնարավոր ա եղել։ Իսկ կորուստ անձնական կյանքում չեք ունեցել։ Իհարկե ունեցել եմ այդ տարիների ընթացքում, ես ազնապես կարող եմ միգուցե ինձ համար ուրիշ բաներ անեի, ժամանակս տրամադրի, բայց ես նորից ապրեի, կապրեի նույն կերպ։ Գիտեք ինչ, եթե էլի ես տրվել եթե նրանց, ես նույն ձևով կանեի, ու ես չեմ փոշմանի երբեք, երբեք չեմ փոշմանի, որովհետև այսօր մեր բոլորի մեջ պետք է լինի հավատ, եթե հավատը կա վաղվա օրվա նկատմամբ, դեմը մենք կարող ենք հպարտությամբ այդ դժվարությունները հաղթահարել։ Էլ ինչին եք հավատում։ Ես հավատում եմ բնության մեջ կային ուժը, որը այդ բոլոր հարցունքները վերալուծում եւ դրական ենք դա դրական պատասխան, իսկ բացասականի դեպքում ինքը անպայման կպատժի։ Ես վստահ եմ դրանում, երբեք չեմ էլ կասկածում։ Ինչպե՞ս եք վերաբերվում դավաճանությանը, դավաճաններին, քննադատությանը, քննադատներին։ Գիտեք, եթե քննադատություն լինի առողջ, ես դա լավ եմ ընդունում։ Իսկ գուցե մենք էլ ես սխալներ հոտա մյուսն էլ դա երբ որ դունդում ես կոսկալ դա, բայց դավաճանությունը այնպես մի բացական երևույթ է, որ մարդը կարա դավաճան եւ ընկերոջը, եւ պետությանը, եւ հասարակությանը։ Դավաճանը մնում է դավաճան։ Ինչպես եք վերաբերվում դավաճան։ Շատ վատ։ Դավաճաններին, գողերին ոնց կարա մարդը ընդունի դրական, հնարավոր չի, դա բացառվում է, գողացողներին հնարավոր բան չի դա։ Ներելը ձեզ մոտ ստացվում է թե չէ ու ինչպես եք վերաբերվում։ Ներելը իրոք իմ մոտ ստացվում է, ես չարամիտ չեմ, երբեք, գուցե մարդը սխալա թույլ տվել, բայց եթե մարդը ընդունում է իր սխալը, ես իրոք նրան ներում եմ։ Եվ կարող եմ մոռանալ նրա արածը, չնայած կարող եմ հիշել, բայց այդ պահին կարող եմ մոռանալ։ Գիտեք, մտածում եմ, եթե ես այդ մարդու փոխարեն ես լինեմ, երբ որ մեկը գնում է, ուրեմն Հիսուսի մոտ, ասում այս դատավոր եմ նշանակել, ոնց պետք է դատեմ, ասում Հիսուսն ասում է դատի այնպես, ինչպես քո հարազատ զավակին կդատես։ Այնպես որ եթե մարդը սխալներ ա թույլ տալ եւ գիտակցում ա իր կատարած սխալ եւ ներողություն ա խնդրում, դա լրիվ այլ բան, այս դա ազնվորեն ընդունում եմ, ասնի ձեով կներ, իրան կներ եմ, բայց եթե մարդը սխալը շարունակում ա խորանում ա եւ դուք ալար, որ ինքը սխալներ չի գործում, այդպիսի մարդուն չի կարելի ներել։ Եվ գիտեք ինչ կա, ես իմ կյանքի փորձելն է, որ մարդ կա, որ եկել է, խնդրել է, իրոք ընդառաջել եմ, բայց դուրս է եկել մի դավաճան, ստոր, այդպիսի մի կենթան, այդպիսի բան էլ կա։ Դրանք շատ վտանգավոր մարդիկ են, եւ կոլեկտիվներում, եւ հասարակության մեջ, եւ պետության համար, դրանք շատ արագ կդավաճանեն բոլորին, նույնիսկ իրանց ընտանիքի անդամների։ Այդպիսի մարդիկ էլ կա։ Կան։ Կան, ցավոք սրտի կան։ Ես չեմ զարմանում, գիտեք։ Ես զարմանում եմ, որ էլ չեմ զարմանում։ Կան, ես տարիների ընթացքում բոլոր շատ տիպի մարդիկ եմ տեսել, շատ։
դեմագոգ մարդկանցել եմ հանդիպել, ազնիվ մարդկանցել եմ հանդիպել, սրբարտիչներին եմ հանդիպել, չեմ զարմացել ոչ մի բանից։ Ինչի համար է կյանքում ամաչում։ Ինչի համար եմ ամաչում։ Ճիշտ արդի չի եղել ամաչելու, այդպես արդի չի եղել, բայց եթե մարդը ինչ որ փորձի ուժից վեր բան բարձր, չկարողանա բարձր, դուք դա ամաչելի է։ Դուք դες հաջողակ մարդ համարում եք։ Իհարկե։ Իսկ ինչ եք վճարել ձեր հաջողությունների համար։ Ընդհանրապես ոչ մի բան չեմ վճարել, ես կարող եմ միայն նվաճել եմ։ Դուք Գերջանիկ մարդ եք։ Իհարկե։ Դուք երևի ամբողջ եթերաշրջանի ընթացքում առայժմ առաջինն եք, որ ոչինչ չեք կորցրել հաջողության համար։ Այո, ես այնքան շիտակ ու պարսու ասնիվ եմ եղել, որ բոլորի աչքերի մեջ կարամ։ Որն է ձեր կյանքի ձեռքբերումը ամենամեծ։ Աշխատասիրությունը։ Ես սիրում եմ աշխատել։ Աշխատել ու շատ աշխատել, ստեղծել։ Եթե հանկարծ ես ինչ-որ մի բան ստեղծեմ եւ դրանից մարդիկ օգտվեն, ես դրանից հաճույք եմ զգում։ Ես ստիպված եմ խոսել մի բանի մասին, որ միգուցե տհաճություն պատճառի թե ձեզ հարգող մարդկանց, բայց դուք ասացիք աշխատասիրություն, ասացիք 18 տարիների մասին, այսօր դուք չեք ղեկավարում այդ կառույցը, չնայած մնում եք քերիաշիկ, ես համոզված եմ ու վստահ։ Ինչ զգացողություններ ունեք այսօր ու աշխատասիրությունը ձեզ ուր է տանել։ Ես համոզված եմ աշխատասիրությունը կտանի ավելի լավ հաջողություններին, ես դրան չեմ էլ կասկածում։ Ինչ որ ես ները կարողացա ստեղծեմ այդ հիմնարկում, բավականին մեծ գործեր կատարվեց 98 թվականից սկսած, մինչև 2013-14 թվականները։ Բախտ եմ ունեցել աշխատել ձեզ հետ։ Այո։ Եվ ես հպարտացել եմ այդ հաջողություններով, շատ դժվար ճանապարհ եմ անցել։ Եվ բարեկորցների հետ այսպես հարաբերություններ պահելով, եւ հիմնադրամների հետ, եւ պետական քաղաքականություն առաջ տանելով, գիտեք ինչ կա, այդպես մանկատան աշխատելը այդքան էլ հեշտ գործ չի։ Դի կարողաս տիրապետես պետական տնտեսական դաշտին, օրենքներին։ Իսկ բախտը վերելա, որ ես եւ այդ դաշտին եմ տիրապետել եւ հարկային դաշտին, դրա համար ինձ համար դժվարություն չի եղել։ Նույնիսկ ես շատ ժամանակ առաջարկություններ եմ ներկայացրել, թե ոչ կարելի է դաշտն ավելի հստակ, ավելի մատչելի, ավելի արդյունավետ դարձնել գործունեությունն այդ դաշտում։ Ես իսկ լավ եմ զգացել, երբ որ զանգել են միջազգային կազմակերպությունից եւ խորհրդակցել են, հնարավոր դուք այդ հարցը ոնց կքննարկեք, հարցեր են տվել, կամ ոնց եք տեսնում։ Ես շատ ազատ, շատ պարզ եւ հետո զգացել եմ, որ այս առաջարկությունները, որ կատարվել է, ուրախացել եմ։ Ես չեմ դասել, որ դա իմացելով է եղել, բայց հավանաբար մեծամասնության կարծիքն են հաշվի առել։ Բոլոր դեպքերում բարեփոխումների կարիք միշտ կա։ Միշտ կա, ես գիտեմ, ես գտնեմ, որ այդ հիմնարկում ես արեցի ինչ որ ես կարող եի անել։ Քննադատությունը միշտ էլ եղել է, ես դրան չեմ զարմանում։ Ամեն մարդ իր ձևով անցնում է ամեն ինչը։ Այնպես որ դա մեր հասարակությանը յուրահատուկ երևույթ է։ Կարոտում եք երեխաներին։ Երեխաներ միշտ կարոտում եմ, հիշում եմ, լավ իրանք են զանգում, զրուցում ենք, պատահական տեսնում ենք, ընդհանրեն քաղաքում։ Կան, ասենք, երեխաներ, որոնց դուք իսկապես մի քիչ տարբերություն եք դնում, ավելի շատ եք սիրում ու հիմա, ասենք, կուզենայիք ավելի շատ շփվել։ Գիտեք ինչ, այս երեխաներին բոլորին շատ եմ սիրել, նույնիսկ ամենավատ երեխան էլ սիրել եմ։ Այդ չի կարա հավասարություն լինի, չէ՞, ինչ որ մի մեկին նկատում բանը։ Չգիտեք, այսպես երեխան միշտ պետք է տարբերություն չես, ընտանիքում էլ այդպես։ Եթե տարբերություն դրես, միստեր նկատում են այդ տարբերությունը։ Բայց ես միշտ մտածել եմ, որ երեխային օգնենք, այնպես դասերակվի, այնպես մարդ դառնա, որ կարողանա 18 տարեկանից հետո ինքնուրույն քայլի հասարակությունը։ Ինչպեսի հայր եք ընտանիքում։ Փոքատար։ Ինչպեսի ամուսին։ Հուսալի։ Ձեր կինը կիսում է ձեր դրսևորումները, ձեր մտածելակերպը։ Մենք ընդհանրապես ոչ թե կիսում, այլ ին բնավորությունը հասկանում են, իմ տրամադրությունն են գալում են, հետո իշիշ տրամադրությամբ եմ տուն եկել։ Կամ ինչ խնդիրներ կա, կամ ինչ խնդիրներ կա։ Երբեք բացի իրանք ինձ օգնելուց, երբեք չեն խոչընդոտել։ Շատ բարդ իրավիճակներ ա եղել, շատ բարդ։ Ես իրոք այնքան շատ հիշողություններ ունեմ, այնքան դպավորություն, այնքան դեպքեր կան, որ մտածել եմ, թե ոնց պետք է կողնորոշվենք, նույնիսկ այդպիսի դեպքեր ա եղել, բայց փառք Աստծո կարողացել ենք ճիշտ կողմնորոշվել եւ այդ իրավիճակից դուրս ենք եկել։
Երեխայի վրա զգուշ ընկել, կոտրված կա ունեցել, բաց կոտրված, համչապես տարեն վիրահատության, այն նման օրինակը շատ-շատ են եղել, շատ-շատ։ Դուք ձեզ մեղավոր ինչ-որ հարցում զգում եք, թե չէ։ Մեղավոր։ Կյանքում առհասարակ։ Իհարկե։ Մարդիկա, որ չի կարելի վստահել, բայց ես վստահել եմ։ Դասեր քաղում եք։ Գիտեք, չկա, դասեր քաղելը դա այլ հարց է, բայց բոլոր դեպքերում հիմա որ մարդիկ այդպես հեշտությամբ վստահում են, ես ծիծաղով եմ ընդունում, ասեմ դե դուր չգիտես։ Ուղղակի այսօր կարելի լավ շատ վտանգ սպասել են մարդուց, որ դու շատ օգնել ես, շատ լավություն ես արել, հոգատար ես եղել, ընդհանրեն կամ մարդկային ես եղել։ Բայց ես համոզված եմ այն մարդիկ, ովքեր որ այսպես զբաղվում են պրոտեկցիայով կամ հովանավորությամբ, դրա էլ պատասխանը կտրվում է, դա պատասխան չի մնում բոլոր դեպքերում։ Ես մարդիկ կա, որ նույնիսկ կարող է քո հետ կիսած հացը անգամ իրանք մոռանան, ուրանան, իրանց մեջ սրբություն չկա, այդ մարդիկ ավելի վտանգավոր մարդիկ են, այդ մարդիկ շատ արագ կարող են… Բայց նման մարդկանց ներել կամ նման մարդկանց հանդուրժել դա ավելի մեծ մեղք է, քան… Գիտեք, ներելու խնդիր չի, մարդը ոչ թե չի հասկանում, այլ մարդը մոտ աշխատում է խորամանկության գաղափարը, ինքը ինչ կարա խորամանկության դիմի, այդպիսի մարդիկ էլ կան, շատ մարդիկ ես մտածում են խորամանկության, մարդկային հարաբերությունների մասին, շահի մասին, դա… Ինչպես չի դա… Ես թվում է, այդ մարդիկ քիչ են կարդում Աստվածաշունչ, Սուրբ գիրքը որ կարդան, ես թվում է, իրենց մեջ շատ բան կփոխվի։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։